Երթևեկության անվտանգության ապահովման նպատակով ճանապարհային ոստիկանության ուժեղացված ծառայությունները շարունակվում են։ Փետրվարի 26-ին ճանապարհային ոստիկանության ճանապարհապարակային ծառայության բաժնի և ուղեկցող սպայական հատուկ վաշտի ծառայողները հերթական ուժեղացված ծառայությունն իրականացրին մայրաքաղաքում։ Արդյունքում տարբեր խախտումների համար ճանապարհային ոստիկանության պահպանվող հատուկ տարածք տեղափոխվեց 11 մեքենա, հայտնաբերվեց նաև թաղանթապատ հողմապակիով 8 մեքենա, 3 տրանսպորտային միջոց գտնվում էր հետախուզման մեջ, իսկ մի մեքենայի վարորդ երթևեկության մյուս մասնակիցների նկատմամբ բացահայտ անհարգալից վերաբերմունք դրսևորելով միտումնավոր խախտումներ էր կատարում։ 4 մեքենայի վարորդ չուներ վարորդական իրավունքի վկայական, 1 մեքենա առանց համարանի շեր, եւս 1 մեքենայի վարորդ գտնվում էր ոչ ստապ վիճակում։ Բոլոր օրինախախտները ենթարկվեցին պատասխանատվության։ Հարգելի վարորդներ, պահպանեք ճանապարհային երթևեկության կանոնները։